Նիկոլ Փաշինյանը Պրահայում հայամանքի հանդիպումից հետո Ազատություն ռադիոկանալին տված հարցազրույցում ասում է, որ խաղաղության պայմանագիր չի հնարավոր չի լինում ստորագրել, որովհետև Ադրբեջանը չի ճանաչում Հայաստանի տարածքային ամբողջականությունը։ Պարզ հստակ ասել է, որ Ադրբեջանը պահանջներ ունի Հայաստանի նոր տարածքային պահանջներ ունի Հայաստանը, բայց սրանք ասում են, մենք պատրաստ ենք խաղաղության պայմանագիր, այդ 2022-ից եմ ասում, մինչև տարեվերջ կկնքվի խաղաղության պայմանագիրը։ Հետո Նիկոլ Փաշինյանն ասում է, խաղաղության պայմանագիրը, չնայած ինքը կոչում է խաղաղության, բայց դա չի նշանակում, որ խաղաղությունը լինի, կարա կնքվելուց 13 օր հետո էլ պատերազմը լինի։ Այսինքն թե դա, որ պիտի կնքվելուց հետո պատերազմը լինի, ելեն չի խաղաղության պայմանագիրը, ոչ մեկ չգիտի, բայց իրենք պատրաստ են ստորագրեն։ 22 թիվը անցավ, ամբողջ 23 թիվը այս Google-ը, որ գրեք, բերելու է խաղաղության պայմանագիր, բանակցություններ են ընդանում, քննարկումներ են, օնլայն են բանակցություններ, այսինքն email-ով Ադրբեջանը հեղինակն է, Ալիևը ասել է, դա պարզ է, որ այդպես է, մշակել են տեքստը, ուղարկում են սրանց, սրանք մի քանի խմբագրություն են անում, ասում է, ստորակետը ստեղից անենք, այս բառը փոխենք, ուղարկում են Ադրբեջանին։ Նիկոլ Փաշինյանը մամուլի ասուլիստներից մեկի ժամանակ ասում է, մեր առաջարկները, որ մենք ուղարկում ենք, Ադրբեջանը վերեն ջնգից է քաշում, որդումը տես մի հատ բան կա, էլի ռեժիմ կա խմբագրման, վերեն գիծ է քաշում ու հետ է ուղարկում, այսինքն հենց չի եղել հայկական կողմից մի հատ առաջարկ, որ Ադրբեջանը ընդունի, ու Արմեն Գրիգորյանն ասում է, որ հիմա 10-րդ փաթեթ, այսինքն 10 անգամ ադրբեջանցիները ջնջել են սրանց առաջարկները, բայց սրանք մենք պատրաստ ենք ստորագրելու։ Հիշեք, անցած տարի 2023-ի նոյեմբեր ազգային ժողովի նախագահ Ալեն Սիմոնյան ասաց, 15 օրից խաղաղության պայմանագիրը կարելի է ստորագրել, մինչև տարեվերջ խաղաղության պայմանագիրը կստորագրվի։ Մենք 7 Նիկոլ Փաշինյան 70%-ով խաղաղության պայմանագիրը պատրաստ է։ Հիմա էլ Արադ Միրզոյան ասում է, մի ամսում մենք կարանք ամբողջացնենք խաղաղության պայմանագիրը ու ստորագրենք։ Արմեն Գրիգորյան, խաղաղությունը արդեն հուլիսի 1-ն է այսօր, այն առաջի կիսամյակն էլ անց 2024-ի, խաղաղության պայմանագիրը դեռ չկա, ու այդ խաղաղության պայմանագիրը ոչ միայն չկա, այլ չի լինելու, որովհետև մյուս կողմը, որ պիտի ստորագրի այդ պայմանագիրը, դա Ինդոնեզիան չի, ոչ Կանադան, ոչ է Նորվեգիան, մյուս կողմը Ադրբեջանն է, Ադրբեջանից այդ պայմանագիրը պիտի ստորագրի Իլհամ Ալիևը։ Իլհամ Ալիևը ասում է, Հայաստանի նոր սահմանադրության ընդունումը, որի հիմնական կետը պետք է լինի անկախության հռչակագրից հրաժարումը, դա նախապայման է խաղաղության պայմանագրի ստորագրման համար։ Այսինքն, քանի դեռ Հայաստանում նոր սահմանադրություն չի ընդունվել, որտեղ անկախության հռչակագրին հղում չկա, իսկ դա, ես հեսա հուլիսի 4-ին ժամը 11-ին իմ տնից, ոնց որ միշտ անում եմ, թեմատիկ զրույցից դրան է վերաբերում, ավելի մանրամասն ընդեք խոսեմ, դա նշանակում է, որ Հայաստանը որպես պետություն վերանալու է, եթե անկախության հռչակագրից հայ ժողովուրդը հանրաքվեով հրաժարվում է, նշանակում է պետությունը, որի անունն է Հայաստանի Հանրապետություն, լուծարվում է, դրանից հետո կարա ստեղծվի ընդհանրեն նոր պետություն, ասենք օրինակ Հայաստանի Դեմոկրատական Հանրապետություն, կամ Ադրբեջան Արևմտյան Ադրբեջանի Հանրապետություն, կամ Կենտրոնական Հայաստանի Հանրապետություն, ուրիշ բան, բայց ոչ այն Հայաստանի Հանրապետությունը, որը ստեղծվել է 90 թվականի օգոստոսի 23-ի հրամանագրով։ Սա ինչի է պետք Ալիևին, ոչ միայն որ Արցախը օկուպացնելու, զավթելու իր պատերազմական հանցագործությունը օրինականացնի, այլ որ լեգիտիմ իրավունք ստանա Հայաստանի նոր տարածքներ զավթելու նպատակով։ Հիմա սա ասում է նախապայման է այդ պայմանագիրը ստորագրելու համար, քանի դեռ դա չի եղել, ուրեմն 100% այդ պայմանագիրը չի կնքվելու, իսկ ինչ է լինելու դրա փոխարեն։ Ես սա ոչ թե կանխատեսում եմ անում, չար գուշակություն եմ անում, այլ ընդամենը լսում եմ և հիմա ձեզ համար վերարտադրում եմ պաշտոնական հայտարարություններ։ Արարատ Միրզոյան ասում է, որ Ադրբեջանը դժվարություններ է ստեղծում բանակցային գործընթացում, ըստ էության ինքը ոչ էլ վերջին շրջանում հանդիպել է Ջերում Բայրամովը, որովհետև Ջերում Բայրամովը
հրաժարումը միշտ ասում են, չէ՞, մենք պատրաստ ենք հանդիպում, ման ասում ես հանդիպելու բան չունեմ, եթե այնի դրանք պետության պես են վերաբերվում, էլ ասում ես նախարարեմ, ես իմ գլխի վրա նախագահ ունեմ, նախագահն ասելա, մինչև ձեր սահմանադրությունը չփոխվի, այդ պայմանագիրը չի կնքվի, եթե այդ պայմանագիրը չի կնքվի, ես քոյդ ի՞նչ բանակցեմ, երբ որ կետա ձեր սահմանադրությունը կփոխեք, այդ ժամանակ նոր մեր հանդիպման բանակցելու առիթը կլինի։ Հիմա այդ հանդիպումները չկա, նայել ասում ա Ադրբեջանը, քանի որ տենց ա տրամադրված, բանը նոյեմբերին Բաքվում լինելու է ՄԱԿ-ի կլիմայի փոփոխության համաժողովը, ի դեպ ասեմ, դա տեղի ունեցել Հայաստանի ջանքերով, որովհետև եթե հիշում եք, Ադրբեջանի հետ տրաֆիկինգ արեցին, չէ՞, մարդկանց առևտուր, 10 մարդ Ադրբեջանը վաճառեց Հայաստանի վրա, որպեսզի Հայաստանը իր տեխնացությունը հանի այդ համաժողովը կազմակերպելու համար ու աջակցի Ադրբեջանին, որ այդ համաժողովը լինի Բաքվում։ Ամենայն հավանականությամբ դրան կմասնակցի նաև Նիկոլ Փաշինյան, ասեմ իմացեք, չնայած Նազրի Բաղդասարյանն ասել է, որ Նիկոլ Փաշինյանի գրաֆիկումը դա նախատեսված չի, բայց այդ այս պահեդրությամբ նախատեսված չի, Նիկոլ Փաշինյանը ես չգիտի վաղին գառով դեցանի քշելու է, թե չէ, քարշ են տալու, սրան տանեն Բաքու, Արադ Միրզանն ասում է, այդ համաժողովի ավարտից հետո հնարավոր է, որ Ադրբեջանը արդեն ռազմական ագրեսիա իրականացնի Հայաստանի նկատմամբ, իսկ դրա համար Ադրբեջանը, որ ռազմական ագրեսիա իրականացնի, ի՞նչ է անում հիմա Ադրբեջանը։ Առաջին, Տավուշի մարզից Նիկոլ Փաշինյանն ասաց, հաջորդը կլինի Սյունիքից, ընդեղ որտեղ հայկական պաշտպանական դիրքերը մեր զինված ուժերի ավելի ամուր են, գերիշխող են ճշտամու նկատմամբ եւ այլն, դրանք ուղղակի հանձնվում են ճշտամու, որպեսզի ադրբեջանցիների հետագա ռազմական գործողությունները լինեն ավելի հեշտ, նվազագույն կորուստներով եւ ավելի էֆեկտիվ, այսինքն դրանցով ոչ միայն տարածքներ զավթեն, այլ ստրատեգիական տարածքներ, ճանապարհներ, գազատարներ, ջրագծեր եւ այլն։ Էդ այդ նպատակը։ Մեկ դա են անում, հիմա ճշտամուն հանձնում են իրենց համար նպաստավոր դիրքեր։ Երկրորդը, Ադրբեջանը նախապատրաստվում է զինված ուժերին իր զորավարժություններով, որոնք ադրբեջանա-թուրքական զորավարժություններ միայն 2024 թվականին արդեն 10-15 հատից ավել իրականացրել են։ Նախիջևանի համազորային բանակը իրականացնում է կանոնավոր պլանային զորավարժություններ, ընդ որում հրետանի օգտագործումը, տանկային զորամիավորներ, ասենք Նախիջևանի համազորային բանակը սահմանակից է Իրանին, Թուրքիային ու Հայաստանին։ Այսինքն, եթե իրենց մոտ իշտի ռազմական գործողությունը լինի, այդ երեք երկրներից մեկի ուղղությամբ պիտի լինի։ Ես էլ եմ կարծում, որ ամենամեծ հավանականություն դա Թուրքիան է, որ Թուրքիայի վրա քարցակվեն։ Բայց այդ ցանկումը նաև Հայաստանն է, էլի, որ կարող է նաև հանկարծ Հայաստանի վրա էլ իրանք քարցակվեն։ Ու այդ զորավարությունները կանոնավոր ձևով իրականացնում է Արադ Միրզանն, էլ ասում է նոյեմբերին, ժողովուրդ ջան, Սյունիքի մարզի այս, չգիտեմ ինչը, Շուրնուխի բնակիչներ, ձեզ 12 հատ տուն տվեցին, չէ՞, որ 2021 թվին էինք խոստացել, որ դիտայինք, հիմա ուղղակի որ այդ Տավուշի ժողովրդին կանանք հեշտ խափենք, որ թուրքերին տուն տալուց մենք փոխհատուցում ենք տալու, հիմա արագացրել ենք, այդ 3-4 տարի մոռացել էին դրանց մասին, հիմա սրանց տները արագ տալիս են, որպեսզի Տավուշի ժողովրդենան սրանց տուն են տալի, իրանք դե շուտ համաձայնվեն դուրս գան, մեկ այդ տները տալու են ադրբեջանցիներին հեսա նոյեմբերին, որովհետև հադրութեցիները որ եկել էին Ստեփանակերտ, այսօր Ջանիբեկյանը ինքը գնացել էր 100 տուն Արցախում, ծրագիր էր պրոպագանդում ՀՄԿ-ով, ասում էր, մենք տներ ենք կառուցում արցախցիների համար բանում Ստեփանակերտի մատուցներում, հիմա հադրութեցիները այդ տներում չեն ապրում, թողել են, եկել են, հիմա նույն ձևի դուք սիրելի Սյունիքի բնակիչներ, որ դրան ընդունում էիք, այնտեղ մի հատ կնիկ կար, ասում է, դու ինչ ես անես, մենք քեզ բան ենք անելու, մենք քեզ սատարելու ենք, այդ կնգան ասեք հիմիկվանից կնիկա, իրա վեշերը դնի, որ չի հասցնելու նոյեմբերին այդ սրտին, այդ բանին, այդ սաղ վեշերը հավաքի դուրս գա, պիտի գա իրա շատ սիրելի վարչապետի մոտ Երևան, եթե հեծանիվ ունի այդ կնիկը, թող հեծանիվը հետը բերի, որ առավոտ ժամը 6-ին, 5-ին, 6-ին պիտի հեծանիվ քշեն վարչապետին, որովհետև 7-ին ինքը արդեն գործի է, ինքը առավոտ շատ շուտ է այդ աշխատանքի, որ տիկին աննանել, այդ կնոջը մի հատ բարոյական աջակցություն ցուցաբերի, այդ իր կազմվածքը, որը հագուստը ստեղծվել է դա քողարկելու համար, այդ կազմվածքը բացի այդ կնգան սուրճ հյուրասիրի,
Եղավ, այդ Սյունիքի հիմա ժողովուրդը պիտի այդ հեծանի քշելու կադրերը ամենաուշադիր իրանք նայեն։ Սյունիք, Վայոց Ձոր, Արարատի մարզի այդ ամբողջ լեռնային հատվածը Տիգրանաշենից հետո։ Հեծանի վառեք։ Եթե այսօր դուք 2 կոպեկ փող ունեք, տվեք հեծանի վառեք։ Այդ հեծանիվը հիմիկվանից բերեք Երևան։ Վարչապետի ամառանոցում խոսեք, այնտեղ միտեղ դնեք, որ հեսա նոյեմբերից դուք Երևանում հեծանիվ եք քշելու։ Սիրելի վարչապետի հետ ու սուրճ եք խմելու այդ հեծանիվը քշելուց։ Պարզա, էդի դրա ճակատագիրն է, որովհետև այդ մարդիկ ձեզ խապխփելով ձեռ են առնում, ծաղրում են ձեր դժբախտությունների վրա ու մեղա